Բարև ձեզ, սիրելի հայրենակիցների, եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Ջեզիրեի հայության ներկա վիճակում արտահրավեր են Ռասուլ Այն, հայրի հանդեպրածը եթե ցեղը սպանել չի, ապա ինչա Նևզատ Օնարան, նախ պիտի հասկանանք վեր ցեղասպանության զոհու մենակ սպանվածներն չեն, Էդիտա Գզորյան, Օլիմպիական վարկանիշային մրցաշար Արթուր Բազեյանի երկրորդ հաղթանակը, Շարլ Ազնավուրի Լոտրեյք մյուզիկլը Երևան օպերայի թատրոնի բեմից ներկայացրալա յուրահատուկ նկարչի հետաքրքիր կյանքի պատմությունը. Ռասուլ Այնը հասի չէին հանգի հյուսիսային շրջանում գտնվող Թուրքիայի կողմից օկուպացված Արևմտյան Հայաստանի հետ սահմանակից գյուղաքաղաքը։ 1915 թվականի հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը ետտրալա հայ ժողովրդի ապաստաներամինը։ Հունցը դեռ զորը։ Ընդդող գործելիս արել ազգնահատակազմ նախակրթարանը, նաև հայկական եկեղեցի Սուրբ Հակոբը վերի խնամատարություն ստանձնացել է եկեղեցին դոկտոր Հովհաննես Սահակյանի ղեկավարությամբ։ Նախքան սիրիական պատերազմի 2011 թվականին հայ ընտանիքների թիվը հասնեց շուրջ 14-ի, որոնք ցեղասպանությունն ետը հաստատվան ընդդող խաղ կյանքն են ավարելիս, ոմանք որպես արհեստավորներ, ոմանք հողագործության գործի նվիրված, ոմանք էլ էլեկտրական գործիքների նորոգությամբ նելա զբաղված։ Ռասուլ Այնի Սուրբ Հակոբ եկեղեցին անցյալում ունեցավ իրան քահանան, բայց բնակության թվին նվազել ու զուգընթաց եկեղեցին ունեցավ իրան այցելու քահանան, հասի չէ Սուրբ Հովհաննես եկեղեցու հոգևոր հովիվը տեր Մեսրո Պետրոսյանը, վերը այցելելիս այլ այդ եկեղեցի հոգալի բնակիչների հոգևոր կարիքներն։ Western Armenia-ի ներկայացումը թուրք լրագրող գրող Վելուձաբան Նևզատ Օնարի Թուրքիան ու քրդեն լույս տեսնող երկլեզու դիալոգ գեղարվեստական ամսագրում հրապարակված Համիդիեից ապրիլի 24 խորագրաֆ հոդվածից մի հատված, շտեղ Օնարը կարճ ու ամփոփ հանդարտ ակատալ թուրք սուլտան Աբդուլհամիդ II-ի ժամանակաշրջանից մինչև 1905 թվականի հայերի դեմ իրականացված ցեղասպանության վախտը հայերի նկատմամբ իրականացված ցեղասպանական քաղաքականության ու գործողություններին։ Իթիհաթականեն Աբդուլհամիդի ճանապարհ միությունը առաջադեմություն կուսակցությունը հայ հեղափոխականներին հետ միասին ընդդիմացան Աբդուլհամիդի բռնակալությանը։ Միությունը առաջադեմություն կոմիտեն վեր 1913 թվականի հունվարի հեղաշրջման արդյունքում հեռացալա իրան հեղափոխական գծից, որպես իշխանության միակ կուսակցություն ինելու է Աբդուլհամիդի Արևմտյան Հայաստանի իսլամացիների նպատակով հայերին վերացնելու քաղաքականության հետևորդը։ Ըստ Թարգ Ջաֆեր Թունանյանի միությունը առաջադիմություն կոմիտեն թուրքացրալա իրան ծրագիրը 1911 թվականից ու մծ վեզիր Մահմուդ Շևքեթի սպանությանը ետը։ Իրան գաղափարախոսությունը վերը ինքը Օսմանիզմից տեղափոխալա թուրքիզմ, եզակի օտարալա պաշտոնական, հայրը թիրախնդրալ 1914 թվականի օգոստոսի 2-ից վերստորագրվալա գերմանա-թուրքական դաշինքի պայմանագիրը։ Ես ամփոփում 1914 թվականի օգոստոսից մինչև 1915 թվականի ապրիլի 24 ընկած ժամանակահատվածը։ Առաջին զորահավաքի հռչակումը օգոստոսի 5-ին զինվորական ծառայությանը զորակոչվա մինչև 45 տարեկան սաղ հայ տղամարդիկ, ինչպես բոլոր ազգերի օսմանցին են։ Երկրորդ 1914 թվականի սեպտեմբերի 6-ի գաղտնաբառավ սկսվալա հսկել հայ ազգի առաջնորդական կարողությունը ունեցողներին։ Երրորդ 1914 թվականի սեպտեմբերից նամակագրության լեզուն թշնամութեման հայերն են իրալ։ 4-րդ 6 ամիս հետո 1915 թվականի փետրվարի 28-ին նախարարտ Հալիաթի պաշտոնական հայտարարությունը հայերի ներքին թշնամիներին։ 5-րդ նոյեմբերի 11-ին պատերազմի մեջ մտած Օսմանյան կայսրությունը 1915 թվականի հունվարի 4-ին սարի ղամիշում պարտություն ակրալ Ռուսաստանից։ 6-րդ նոյեմբերին Բիթլիսայի զորումի ու վանի նահանգապետների նախարարտ Հալիաթինը հետ նամակագրության մեջ համաձայնությունը ձերբերալ հայերի հետ անելիքների շուրջ։ 7-րդ Էրզրումի նահանգապետի 1914 թվականի դեկտեմբերի 1-ի գաղտնագրից տեղեկանմամբ վեր հայկական հեղափոխությունը կանխելու նպատակով միությունը առաջադիմություն գլխավոր կոմիտեի ընդունած որոշումը փոխանցվել Վանո Բիթլիս, հայերը իրենց հողերից արտաքսվելու են։ 8-րդ հայ զինվորներ զինաթափան 1915 թվականի փետրվարի 25-ին։ 9-րդ 1915 թվականի մարտի 4-ի ժամանակավոր օրենքով ստեղծվում բանդարկյալներից կազմված ավազակախմբերը ուղարկվում ռազմաճակատ։ 6 տարի հետո այս բանդարկյալներին ներմուծվել Թուրքիայի ազգային մեր ժողովի օրենքով։ 10-րդ ապրիլի 19-ին Երզուրմի նահանգապետ Թահիսը ուսումնասիրել Վանա ու Բիթլիսի նահանգապետներից ու հաստատած տեղեկությունը Վանում սկսվել հայկական հեղափոխությունը, հայկական հարցը պիտի լուծվի։ 11 մայիսի 16-17 ռուսական օկուպացիայից առաջ Վանից, Կեսարիայից, Դիարբեքիրից, Էլազղից, Մարաշից, Ադանայից, Էսքիշեհիրից, Ուրֆայից, Սամսունից ու Էդիրնեից եկող հաղորդումից հասկացվում է, որ պետությունը դաշտում լիակատար գերակայություն ունեցավ։ 12-րդ Վանի երրորդ բանակի տվյալներով կա ռազմական ուժ քաղաքում շրջափակված հայերին վերացնելի հետի։ Ռուսաստանը գրավալ Վանը մայիսի 19-ին իթիհաթական կառավարությունը հաղթանակ ակնկալել է ռուսական օկուպացիայից հետո կենտրոնացած ներքին թշնամու երան։ Լրագրողների հետ հանդիպման վախտը հայերի ցեղասպանության թանգարանի ինստիտուտի տնօրեն Էդիտա Գզյանը նշալավ էր սոր ապրումը թվային տեխնոլոգիաների դարում, հնարավոր չի թուրք հասարակությանը իզոլացված պահել իրական փաստերի իրա հիմնված պատմությունից, ընդհանրապես համացանցա մի թեթե որոնման արդյունքում կարելի է կարդալ ամբողջ ճշմարտությունը հայերի դեմ իրականացված ցեղասպանության մասին։ Մեր անգլերեն հրապարակումն են հնարավորությունը տամ մեծապես ընդլայնելու մեր ընթերցողների թիվը։ Նաև մեր կայքի միջոցը պարբերաբար գիտահանրամատչելի տեղեկատվություն ենք տրամադրում։ Նշին վեր կայքը գործման նաև թուրքերենով ու
հիմնականում մեր սաղնյութ է թարգմանում մեր կեպ նաև տարածումը։ Նշին մեր թանգարանը ամեն տարի կյամն թուրքի քաղաքացիներ վեր այցելում են թանգարան ու նաև այդ միջոցառումից անդամ իրենց պատմությանը։ Շատ կարևոր անև հուշագրությունների տպագրությունն ու թարգմանությունը, որովհետև դրան գրված իներավ ամենջապես ցեղասպանություն վերապրածների կողմից ազդեցության ու խորհրդանության տեսանկյունից հայի դեմիրականացված ցեղասպանությունը ավելի լավ հասկանալի հետի խիստ կարևոր են, նաև հենց ոչրագործ պետության քաղաքացիներին հետի, որովհետև հնարավորություն տամ հասկանալու ցեղասպանության միջով անցած զոհի ճանապարհը տեսնելի զոհի կողմից ներկայացվող ոչրագործին։ Հարցի ընդհանրի դար անց ցեղասպանության հարաբերիկ հյուրանդրսևորումը գտավ նաև Արցախում, այդ հարցը միջազգային աջակցությանը պիտիցնելի հետի թանգարան ինստիտուտը որևէ բան ծրագրել կամ ձեռնարկում է գզոյանը պատասխանալը։ Հուշահամալիրի տարածքում ունենք երկու կամպանիա՝ վերում կապված են Արցախապատմության ու Ադրբեջանի հակահայ քաղաքականության հետ։ Հուշահամալիրի տարածքում կան 5 ազատամարտիկների գերեզմաններ, վերզոհված են Արցախյան առաջին պատերազմի սկզբին 3 Խաչքար վերնվիրված Սումգայիթի, Կիրավաբադի ու Բաքվի հայերի դեմ 1988-1990-ականների սկզբում իրականացված բռնություններին։ Օգտվել ավետ հանգամանքից սաղ պատվիրակությունների ներկայացումը նաև Արցախյան հիմնահարցի պատմությունը կապում հայերի դեմ իրականացված ցեղասպանության հետ ու բացատրում թախեն այդ գերեզմանն ու խաչքարը կազմում հայերի ցեղասպանության հուշալի համալիրի մաս։ Ադրբեջանը կողմից հակահայկականությանը դրսևորումները բռնությունն հայերի դեմ մարդկանց ընկալումներում հայերի ցեղասպանության շարունակությունն ու այդ պատճառով խաչքարերը ու գերեզմանն հանգրվանան հուշահամալիրի տարածքում։ Եվրոպայի փող չեմպիոն Արթուր Բազեյանը երկրորդ հաղթանակն է տարել Թայլանդի մայրաքաղաք Բանգկոկում անցկացող բռնցքամարտի օլիմպիական վարկանիշային մրցաշարային վախտը։ 57 կիլոգրամ քաշային կարգի 1.16 եզրափակիչում Արթուր Բազեյանը պարտության է մատնել հորդանան ներկայացուցիչ Յուսեփ Յաշաշին։ Որակավորման փուլում Արթուր Բազեյանը հաղթածալել Մարոկո ներկայացնող Իմադ Ազուլին։ Օլիմպիական վարկանիշային մրցաշարը ավարտվել է հունիսի 3-ին։ Հայ բռնցքամարտիկներն հայլամ օնիվեջ Փարիզի օլիմպիական խաղերի ուղեգիր։ Շատերը Շարլ Ազնավուրին ճանաչում որպես մեծանուն շանսոնիեի, հազարից ավելի սիրված երկիրի հեղինակի, փայլուն կատարող ու անկրկնելի արտիստի, բայց քչերը գիտեն, որ Ազնավուրը նաև մյուզիկլներ է գիրել։ Այս փաստը բացահայտ է Սպենդարյանի անվան օպերայի ու բալետի ազգային ակադեմիական թատրոնի շանսոնիեի 101-ի արդի մայիսի 24-ին ներկայացնելու վիրանգունը տպավորիչ Լոտրեկ մյուզիկլը։ Ազնավուրյան յուրահատուկ երաժշտության բեմադրական գեղեցիկ լուծումները վառ դերասանական խաղով գունագեղոպայի ցարգեսները մյուզիկլը պատմած 19-րդ դարի ֆրանսիացի նկարիչ պոստիմպրեսիոնիզմի ներկայացուցիչ Անրի Տուլուզ Լոտրեկի մասին նկարչի վերա ապրալը հարուստ հետաքրքիր բայց եւ թխուր ու դրամատիկ կյանքով։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ էս քանակ նախատեսած շնորհակալություն ուշադրության հետ պնդկացիք։